Կոկո Մադարջյան, 1967-ի ծնունդ եմ, ամուսնացել եմ, երկու տղա, մեկ աղջիկ ունիմ, մեծ տղաս Մահատ Գարտա բան Հասակ է, աղջիկս 9-րդ է, և ձիգ տղաս 8-րդ դասարան է։ Սեմ Ռաքային սկսի։ Այո, որտեղ Գաբրեի քաղաքը։ Ռաքա Գաբրեին, ես բնիկ Խամշտի ծնունդ եմ, անշուշտ, բայց 40 տարի հոն Գաբրինք, հոն խանութուն էի, և դուն ուներ էինք։ Սխնդիրները ելալ են վերջ, հեզի ստիպեցին, որ իրենց պայմաններով ապրինք, այսինքն իրենց հագուստները հագվինք, երեսնին կոցեն գիներ անշուշտ, դպրոցները չկոցել են առաջ, սին որ աղջիկս դպրոց գտար 7-րդ դասարան էր, սին որ իրենց հագուստները հագվի, ստիպված է, որ դարին վրանին չգործվի, դրանք հագուստները հագան և դպրոց գացին։ Վերջ երկրորդ դարին արգիրեցին դպրոցները, մեկեն կոչեցին, ստիպված դրանք բերինք իրենց Օսխամշտի։ Մադամին ընդանի կոչեն, եկան հոս հայկական դպրոց տրինք, որ հայկական ուսում շարունակեն, երկու տարի առաջ։ Ես ռաքա մնացի, անշուշտ գործս ուներ, դունս ուներ, քույրիկս առանցին Գաբրեր, քույրիկս եղբորս էր Գաբրեր, եղբայրս ճամփորդեց Հայաստան գնացնի, առանցին մնաց։ Ես հոս պիտկամն է, ստիպված պիտկամ, որ չոջուկները հոս մնացին։ Մեզիոն սկսան արգելքներ, բաներ, մնացներ դար, խանութ դառնային, դունը դառնային, ստիպված բախանք եկան։ Ռաքա 2013-ին էր, ըստ ԴԱՇ-ի մնա, ուր խնդիրները ուր եղան, ըստ ճշմարտում դանը 2011-ին էր։ Ուրեմն երկու տարի վերջ ըստ ԴԱՇ-ները մտան, 26-ի վնասներ դալու, ստիպված բախանք եկանք, այսինքն այլ չի դիմացիր իրենց հետ ապրելը, մեզ դղայիս հարազեցին ժամանակում, ուզեին իրեն իսլամացնեն, քանի որ իրեն ընկերները իսլամ են, գիտես Ռաքան բոլորը իսլամ են, ընկերները ստիպված դպրոցի ընկերները իսլամ են, հարազեցին իրեն, ուզեցին, ադուն համարալ շատ ուզեցի ոս գրգեմ իրենց և վեգանոս։ Ձեզ նեղություն դվին, ձեր դիգնոչը։ Մեսի նեղություն չէ, դիգիներուն հագուստի համար շատ նեղություն դվին, որ ասա հագուստները դարվին։ Ինչ որ հագուստը կարցնեին։ Աս իրենց ԴԱՇ-ի հագուստ, որ 35 կոց են, սև, սև վերեն վարձ, 35 կոց։ Մեզի վնաս ինչ է, մեզի ասենք են, երբ որ ես սնահանգ աշխատեի, կայ մեզի քյավր գսեին, չեմբրինչ գսեին, երբեմն չենք աշխատել, երբեմն աշխատենք ստիպված։ Նա որ ԴԱՇ-ը նոր մտավ չվախցակ, որ ձեզ սպանել, ինչու՞ չպախանք այդ ժամանակ։ Մենք պախանք, քանի որ սինյերը պախիք, սկեք ձեր դուները դառնենք, խանութները դառնենք։ Մենք այս դունը և խանութը մինչև որ ինք 40-50 տարվա աշխատանք է, սկենք պախենք, ելնենք, ազով մանացին։ Սուղ չէ, ասենք ունեցվածք են դիանքը։ Անշուշտ սուղ են, բայց ստիպված է հանք, պախելու դեղ չի, ուրդ պախենք։ Մենք սինք հոնգ աշխատինք, գործերնից լավ էր, ավրսում է, ինչ պիտնեն, յանի, շատ-շատ նեղություն դանի, ադա դեմ պախենք։ Դեղ մասանք, որ արջի թիմացվիր, ադով համար, որ մենք ձեզի չենք նուար քրիստոնյան, ժողով ին հավաքեցին ամեն քրիստոնյաները։ Սինք բոլոր քրիստոնյաները։ Ռաքայի բոլոր քրիստոնյաները։ Սինք մենք ձեզի չենք վտնգար, բան չենք ներ, ջիզիե վտակ, գամ քաղաքենք պախի, գամ իսլամանալ, գամ ջիզիե կուտակ։ Մենք ամենե թուրին ջիզիեն էր, էլ անք ջիզիե դիրինք։ Ինչքան էր ջիզիե։ Ամեն ընտանիքի 54 հազար էր, ասենք մի շարք դասակարգը, ավելի հարուստները 106 հազար էր։ 54-106 ոսկի չէին ուզեր։ Իրենք ոսկի պանով հաշիվին էին, ասենք գրամով, ասենք 17 գրամ ոսկի դրամադ արենը 54 հազար գիներ։ Ստիպված մենք ջիզիե դրինք, որ մնանք ուն։ Քանի ժողովուրդը գրեթե գյուղեր, ասենք քաղաքացիները չեն, գյուղացիները իրենց հետն են, իրենց ինչ ասեմ կաշարերեցին, բայդուները հա՞, իրենք կաչարերեցին իրենց, քաղաքացի, բույն քաղաքացիները լավ մարդիկ են, արաբ ժողովուրդը իշմանանք ազատ արաբները չեն, լավ են, մենք տրացիները ուրենք շատ լավ էին,